Եվ Մարկոսը իրացնում է անկյունային։ Փոխանցում, հեռացնում է պաշտպանը, բայց գնդակը նորից տուգանայինում է Մովսիսյան արված գոլ! Գոլ! Յուրա Մովսիսյանը բացում է հաշիվը, ինչպես դա եղավ Մակեդոնիայում անցած տարի, եւ Յուրա Մովսիսյանը խփում է իր 4-րդ գնդակը։ Ընտրական այս մրցաշարում Հայաստանի հավաքականը բացում է հաշիվը անչափ այս կարևոր խաղում 57-րդ րոպեին, գերազանց, ուղղակի գերազանց։ Գրող խաղարկվեց, տեսեք, Արմեն Մկրտչյանը վերադարձնում է գնդակը այստեղ։ Չեմ նկատում հիմա ով կատարեց այս փոխանցումը Յուրա Մովսիսյանին եւ հիմա կտեսնեմ։ Հրայր Մկոյանը եւ Մովսիսյանը գտավ իր պահը եւ Յուրա Մովսիսյանը իր պահը գտավ։ Հիշում եք, ես ասում էի, որ մի քանի հնարավորություն պետք չէ սլովակների տալ այս ֆուտբոլիստին նա կօգտվի եւ խնդրեմ։ Փայլուն գոլ 1-0։ Սպասենք զարգացման իրադարձությունների։ Սա այնպիսի խաղ է, որտեղ գիտեք արդեն ես կարող եմ ասել պետք է հաղթել։ Այև մեր ֆանատները, որոնք արդեն 5 Ռոսլավ Ստոխ գնդակն ընդունում է Լևոն Հայրապետյանը նրան ֆանտաստիկ սառնասրտությամբ է դիմավորում եւ գնդակը խլում է Գևորգ Ղազարյան Մարկոս Մխիթարյան շարժվում է առաջ Հենրիխ Մխիթարյանը միայնակ հարված դարպասի գոլ գոլ Հենրիխ Մխիթարյանը երկրորդ գնդակն է ուղարկում Սլովակիայի հավաքականի դարպասը 2-0 Ուղղակի ֆանտաստիկ ֆուտբոլ է խաղում մեր հավաքականը, գիտեք, ես ամեն անգամ փորձում եմ ինձ զսպել, բայց չեմ անելու, դա այլևս չեմ անելու, այսպիսի ֆուտբոլը արժանի է ամենալավ խոսքերի։ Տեսեք ինչ խաղարկում էր գնդակի, բոլոր փոխանցումները ստակ եւ Մխիթարյան իր վրա վերցրեց խաղը, շարժվեց առաջ, հարվածեց, սա ուղղակի անհավատալի է։ Յան Մուխան ուղղակի հայացքով հետևեց գնդակի ընթացքին 2-0 70-րդ րոպեին Հայաստանի հավաքականը հաղթում է մրցակցի դաշտում մի խաղում, որտեղ այլ արդյունքի իրավունք չուներ, այսպես կտրուկ դնենք հարցը փոփոխություն, երկրորդ փոփոխությունը սլովակների կազմում դաշտ է դուրս գալիս Ստանիսլավ Շեստակը Թուրքիայի Անկարա Գյուրջու ակումբից փոխարինում է Վլադիմիր Վայս Կրտսերին 57-րդ րոպե Յուրան Պոսից Բերեզովսկի շտապել է պետք անկար դեղին քարտ չստանա մեր դարպասապահը շատ լավ փոխանցում կատարեց առաջ Մանուչարյան Մխիթարյան ազատվում է պաշտպանի հսկողությունից փոխանցում Ղազարյան գոլ գոլ 3-0 եւ Գևորգ Ղազարյանը հիմա ուղղակի եզրափակում է փառահեղ հակագրողը փառահեղ ես չեմ վախենում այս խոսքերից 3-0 Հայաստանի հավաքականը ուղղակի չգիտեմ ինչպես բնութագրեմ այս խաղը խաղում է ֆուտբոլ, որի մասին գիտեք կերազեին շատերը անգամ կարգով ավելի բարձր հավաքականները Ինչ արեց Մխիթարյանը հիմա, ուղղակի պայծառ գլուխ ունի այս ֆուտբոլիստը, պայծառ, փառահեղ նախանցումը նրա եւ հետո փոխանցումը 3-0 Խնդրեմ սա էլ Գևորգ Ղազարյանը, որը առաջին խաղակեսում չէր երևում, եւ Վարդան Մինասյանը։ Գիտեք ինչու է հիմա այսպես ցնծում Վարդան Մինասյանը, որովհետեւ նա հասավ իր նպատակին, նա հասցրեց մեր հավաքականին այն մակարդակից։ Տանգավոր է, Մխիթարյանով տիրում է գնդակին, շարժվում է առաջ, արված և դարպասաձողն է փրկում Սարգիսով գոլ։ Սա ուղղակի արդեն վերջին մեղն էր, չեմ ասի թե Սլովակիայի ինչի վրա։ Սա արդեն խոսում է այն մասին, որ մենք մրցակցին նաև կարգով ենք գերազանցում։
Այսպիսի գրոները եզրափակել է հենց դա է։ Արթուր Սարգիսովի առաջին գոլը Հայաստանի հավաքականի կազմում 4-0 ջախջախիչ հաղթանակ։ Հիմա արդեն չեմ լռի, սա հաղթանակ է։ Ջախջախիչ հաղթանակ է Սլովակիայի նկատմամբ, տեսեք ինչպես են նրանք գնդակը հանձնում Հենրիխ Մխիթարյանին, վերջինս շարժում է առաջ, շատ լավ է հարվածում, բայց դարպասաձողն է փրկում, իսկ միգուցե Մխիթարյանը անդրադարձով փոխանցում էր կատարում բիլիարդային տարբերակով Արթուր Սարգիսովին, կամ միգուցե այսպես ավելի լավ էր, որ Սարգիսովը իր գոլը խփի, թեկուզ այսքան հեշտ ստացվեց նրա առաջին գոլը, բայց ոչ պակաս հաճելի։ 4-0 սուլում է ստադիոնը, իսկ մենք ցնծում ենք բարեկամներ, մենք հաղթեցինք Սլովակիային նրա դաշտում եւ ոչ թե հաղթեցինք, այլ ջախջախեցինք։ Փորձում եմ պատկերացնել ինչ է կատարվելու այս գիշեր Երևանում եւ դրանից էլ եմ հաճույք ստանում։ Մենք ունենք հավաքական, որով կարելի է հպարտանալ։ Ստողն էլ կստանա դեղին քարտ Գեորգ Ղազարյանին գցելու համար։ Դեղին քարտերը արդեն հաշվելն էլ անիմաստ է։ Եվս մեկ անգամ մեռնելու։ Կեցցե Հայաստանի հավաքականը, կեցցե Վարդան Մինասյանը, փառահեղ մարտավարություն, դրա մասին մենք դեռ կխոսենք, փառահեղ հաղթանակ, շնորհավորում եմ բարեկամներ բոլորիս, սա ուղղակի երազանքի խաղեր նորից եմ ասում եւ մենք հիմա նորից խոսելու ենք եւ պայքարելու ենք երկրորդ տեղի համար նվազագույնը։